больницы приходить, работаю онлайн с помощью видеозвонка։ Ինչպես գիտեք, ամեն շաբաթ կիրակի իմ մոտ ուղիղ եթերներ է TikTok-յան հարթակում, որտեղ որ պատասխանում եմ իմ սիրելի ունկնդիրների հարցերին։ Որպեսզի ձեր հարցերին պատասխանեմ, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր սոցիալական վիճակի մասին, ամուսնացած եք, բաժանված եք և կողքը գրում եք ձեր հարցը, որ ոլորտին է վերաբերվում, անձնական, ֆինանսական, առողջական։ Դուք կարող եք նաև հարց տալ, թե ձեր վրա կա նեգատիվ, թե ոչ։ Ես նման հարցերին նույնպես իմ ուղիղ եթերներին պատասխանում եմ։ Նաև եթե ես տեսնեմ, որ ձեր պրոբլեմը, ձեր խնդիրը, սիրելիներս, դա նեգատիվն է, ես դա նույն